օրը երկու ասում եք, որ ոստիկանությունը զրծայր է խոշտապումներից ու բնություններից, այդ մեթոդներով ուտուցում են գործելուց, մամուրում և համացանցում ու դեպքի շրջանառում, ըստ որի երիտասարդի խոշտանգել են, այսօր արդեն դա տխազություն ասած քրեական գործ է հարուցված փաստով, և նա մահացել է հիվանդանոցում։ Անկեղծ ասած չեմ հանդիպել այդպիսի հրապարակման, ես ասել եմ, որ համատարած բնույթ չի կրում դա, երկրում կան լրջագում խնդիրներ, որոնք և օրենսդրական կարգավորման կարիք ունեն խոշտանգումների կանխարգելման նպատակով և իրավակիրական պրակտիկա։ Սակայն ես նաև հիշում եմ, հիշատակեցի եվրոպական դատարանի առաջին վճիռները, որոնք կայացված էին Հայաստանի Հանրապետության դեմ և որտեղ արձանագրված էին փաստեր, և որոնք այսօրվա երիտասարդ իրավաբանների, իրավապաշտպանների մոտ զարմանք են առաջացնում, որ Հայաստանում այդպիսի իրավիճակ եղել ոստիկանություններում, բաժանմունքներում այդպիսի իրավիճակ եղել է ժամանակին։ Եթե հիշում եք, ես սա նաև ասացի։ Այո, երկրում կան խնդիրներ, երբ օրենսդրական նախաձեռնություններով արդարադարձան նախարարությունը հանդես է գալու շուտով, որպիսի բացարձակ արգելք հանդիսացող այդ իրավունքը իրականում երաշխավորված և ապահովված լինի։ Դա մշտապես կատարելագործվող ոլորտը և նաև միջազգային իրավունքում մշտապես նոր լուծումներ են գտնվում ապահովելու համար այդ իրավունքը։ Հայաստանում ևս այդպիսի խնդիրներ կան, բայց համատարած բնույթ այլևս չի կրում։ Այսինքն դեռ կան խնդիրներ ոստիկանատներում, հնարավոր է, որ այո միջամիջոցով ցուցում կորզեն։ Մենք այդպիսի դեպքեր շատ վաղուց չենք արձանագրել, հիմա բավականին թափանցիկ է աշխատում ոստիկանությունը և մամուլի ձեռքերը հասնում են ամենուրեք, գիտեք նաև շատ-շատ հաճախ են լինում դեպքեր, որ անմիջապես ոստիկանությունից համացանցով առցանց հեռարձակվում է ամեն ինչ, այսպիսի միջոցներ այսօր կան, չեք կարող հերքել, և դա հասարակական վերահսկողություն է ապահովում ուժային կառույցների նկատմամբ։ Բայց դուք Տատարյան դեպքի մասին ի՞նչ եք մտածում։ Որևէ մեկը, կարծում եմ, չի կարող բացառել, եթե կան օրենսդրական խնդիրներ դրանք ապահովելու վերաբերյալ։ Իհարկե քրեականացված է խոշտանգումը, բայց ձևակերպումների հետ կապված մենք կատարելագործման տեղ տեսնում ենք համապատասխանեցնելու համար այն ՄԱԿ-ի կոնվենցիային և մարդու իրավունքների Եվրոպական դատարանի իրավական դիրքորոշումներին։ Ծատերյանի դեպքին եք կապված, ի՞նչ կարծիք ունեք։ Ես անծանոթ եմ դրան, ինձ ոչինչ չի ասում այդ ազգանունը, անունը, ես երկորը աշխատում եմ ազգային ժողովում և պատասխանում եմ, ինչ եմ անում այդ հարցերին սովորաբար։ Պետք է գնամ, ինչ-որ բանով զբաղվեմ, որպեսզի կարողանամ արդյունավետ պատասխանել այդ հարցին։ Տեղյակ չեմ դեռևս։ Ձեր աչքի առաջ եմ ստանում, միացնենք անցկացնում ժամանակը, իհարկե դուք ավելի լավ պայմաններում եք գտնվում, դրսում ու փոքր արվեստանում եք, իսկ ես ամբողջ ընթացքում ներսում եմ։ Տեղեկանալուց հետո, պարոն Զայնալյան, ի՞նչ գործողություններ կդիմեք։ Ինչին տեղական։ Այդ դեպքում տեղեկանալուց, մանրամասների հանգամանքների տեղեկանալուց հետո ի՞նչ գործողություններ եք ձեռնարկել։ Երբ որ տեղեկանամ, ինչ է կատարվել, ստայտեմ որոշում կկայացնեմ։ Եթե չգիտեմ ինչին եմ տեղեկանալու, չեմ կարող ասել, ինչ կանեմ դրա հետ կապված։ Իմ լիազորությունների շրջանակներում է, թե իմ լիազորությունների շրջանակներում չի։ Ես արդեն ասացի, որպես արտադրության նախարար, այդպիսի նախաձեռնություններով հիմա հանդես ենք գալիս։ Մեզ դա համակարգային չէ, կարծում եք, այո, համակարգում նման առնդական խնդիր չունենք, որ փորձեն ցուցմունք գործել դանդյանքների միջոցով եւ այլն խոշտանգումների։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին, եթե այլ հարցեր չկան։ Դա ինքն համակարգային է եղել այդ խնդիրը, պարոն Զայնալյան։ Իհարկե էվոլյուցիա տեղի ունեցել է այս ոլորտում։ Շատ մեծ աշխատանք կատարել են լրատվամիջոցները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, ադվոկացիան, միջազգային լծակները, որոնք բանեցվել են, չեք կարող չնկատել, որ այդպիսի փոփոխություններ տեղի ունեցել են։ Հուսով եմ դուք հեղափոխությունից հետո, պարոն Զայնալյան։ Ոչ, ընդհանրապես ոչ միայն, եթե ես ասացի իմ ելույթում, 2003 թվականի դեպքերը արձանագրող Եվրոպական դատարանի վճիռները, եթե կարդում եք, կամ այն գանգատները, որոնք ուղարկվել են, սակայն վճիռ չեն դարձել, դուք կտեսնեք, թե ինչպիսի էական տարբերություն կա իրավիճակով փոխված։ Նաև դուք կարող դա համատել, ասենք, նախկին խորհրդային միության երկրների դեմ կայացված վճիռներում արձանագրված փաստերի հետ։
տեսնեք, թե ինչպեսի իրական տարբերություններ կա։ Եվ այստեղ շատ մեծը լրագրության, լրատվամիջոցների, լրագրողների եւ իրավապաշտպանների դերակատարությունը։ Չափազանց մեծը, սա կարելի համարել եւ իրավապաշտպանների եւ լրագրողների ձեռքբերումները այս ոլորտում ոստիկանությունը իր վարկագիծը փոխելու։